դերակատարությունը եւ ընտանիքում եւ հասարակական կյանքում եւ քաղաքականության մեջ շատ մեծ է, որովհետեւ այսօր աշխարհը վտանգներով լի է, ագրեսիայով, չարությամբ լի եւ կանայք իրենց բարությամբ, իրենց մեղմությամբ կարող են որոշակի եւ մտնոլորտ փոխել եւ կարող են ինչ-որ դերակատարություն ունենալ։ Ես կարծում եմ, որ մեզ մոտ այդ առաջընթացը տարեց տարի ընտրությունից ընտրություն զգացվում է եւ մեր կանայք հիմա շատ ավելի են ընդգրկված և քաղաքական և հասարակական կյանքում։ Գիտեք, կյանքը փոխվում է և ժամանակները փոխվում են, միշտ ժամանակը թելադրում է իրենը։ Եվ ես կարծում եմ, որ մեզ մոտ աստիճանաբար շատ բնականոն զարգացում կա այդ առումով, և այն կանայք, ովքեր ցանկություն ունեն, ովքեր կարող են և այդ ռեսուրսը, այդ պոտենցիալ իրենց մեջ ունեն, կարծում եմ իրենք կկարողանան նաև աշխատել։ Ես շնորհավորում եմ բոլոր հայ կանանց, ցանկանում եմ, որ իրենք առողջ երջանիկ լինեն և իրենց ներկայությամբ միշտ ներդաշնակություն բերեն և հասարակական կյանքին և իրենց ընտանիքներին։